Այսօրվա միջոցառման հետ կապված ոչ մի վասելիք չունեք ֆինանսային համապատասխանները։ Ուրախ եք, որ հեռանում են ռուսերը։ Ուրախության կանխատեսության ինչ բան է։ Թե ձեր մեկնաբանությունն է հետաքրքրում։ Մասնակցում ենք մեկնաբանություն։ Պարոն Ղալումյան, դուք ինչ կասեք այսօրվա տեղ ունեցած արարողության մասին ռուս սահմանապահները հեռացան իրավունք թերթից։ Ինչպես։ Բեջը ինձ մոտ է, ձեր մանդատը ձեզ մոտ է։ Հայ, շատ լավ։ Մեկնաբանություն չունեք տեղ ունեցած հետ կապված ռուս սահմանապահները հեռացան, դուք ուրախ եք, թե գոհեք այս իրողությունից։ Մեկնաբանելու կարիք չեմ տեսնում, քանի որ Հայաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Հայաստանի վարչապետը դիպուն պաշտոնի պայմանագրության արդյունքում։ Դուք կարծում եք, որ մենք կարողանանք միայնակ պահել մեր օթային սահմանը եւ առանց ռուս սահմանապահների օգնության։ Իհարկե։